Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը գործարար Հայկ Մարկոսյանն է։ Ես իրականում կողմ չեմ, երբ որ եթերում խոսում են դույով, բայց այս անգամ ուզում եմ լրագրողական էթիկայի խախտում անել, որպեսզի արհեստական չլինի եւ անմիջական լինի մեր զրույցը։ Ողջույն Հայկ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ողջույն Անուշ, շնորհակալություն։ Եթե հաշվի չառնենք, որ այսօր առավոտից արդեն երկու սուրճ ենք խմել միասին, եւս մեկ անգամ եթերում ասեմ ողջույն։ Եկե շատ հաճելի է քեզ մոտ որպես հաղորդման հյուր լինելը։ Հետաքրքիր են բոլորին հարցերը, որ պատրաստել ես ինձ համար, փորձեմ հնարավորինս անկեղծ ու ազնիվ պատասխանել հարցերիդ։ Վերջին անգամ հանդիպել ենք եթերում 2019 թվականին, խոսել ենք ձեր արմատներից, Ղազանչեցոնց, Գերդաստանից, որտեղից սերում եք։ Ցավոք, պատկերը փոխվել, չկա Արցախը, չկա Շուշին, խոսենք այս մասին։ Նրանք միշտ եղել են եւ կան։ Ուղղակի հերթական, այսպես ասած, դեպի հաղթանակը տանող նոր ճանապարհն ենք ոտնակող արել, ու կարծում եմ ճանապարհը շատ երկար չի լինելու, որովհետև այս պարագայում այսօր մենք արդեն ազգովի, ամեն դեպքում ազգի այն հատվածը, որը որ գիտակցում է Արցախի, մասնավորապես Շուշիի կարևորությունը, համառ է լինելու այնքան ժամանակ, մինչև մենք կարողանանք մեր հերթական տոնն ու ծեսը նորից իրականացնենք Ղազանչեցոց եկեղեցում եւ Արցախում լինենք որպես սեփականատեր։ Բարի։ Հայկ, ձեր թիկունքում կա կիթառ, որը ձեր լուսահոգի հայրիկինն է, Վարդան Մարկոսյանինը, որը երաժիշտ է եղել եւ իր բենդն է ունեցել։ Շատ կութակիր ընտանիքից եք։ Իհարկե միջև արդեն գործարար բիզնեսմեն լինելը, նաեւ մասնագիտությամբ ռեժիսոր եք, որքանով է հայրիկի մշակութասեր լինելը, մշակութակիր լինելը ազդել ձեզ վրա, ձեր ընտրության վրա։ Հանու ջան, իրականում այո, հայրիկս երաժիշտ էր, գիտարտիստ, գիտարահար, ինչպես որ ասում են, եւ իրենց երաժշտական խումբը ինձ շատ հարազատ մարդիկ, ինչեւ այսօր հայրիկիս բացակայության պահին նույնիսկ ես այդ մարդկանց հետ բոլորի հետ ընկերություն եմ անում, իրենք ինձ ընդունում են որպես հարազատի, ու մշտապես հայրիկիս հիշողությամբ պայմանավորված մեր ընկերական հարաբերությունները շարունակվում են։ Դա եղել է մեր ընտանիքի, մեր դաստիարակության կարևոր բաղկացուցիչը։ Ընտանիքում միշտ հնչել է երաժշտություն, հնչել է որակյալ երաժշտություն։ Հայրս շատ կարևորում էր, նաև իհարկե իմ եւ քրոջս երաժշտական դաստիարակությունը, այդ իսկ պատճառով երկուսը հաճախել են երաժշտական դպրոց։ Ես չեմ ընտրել, քույրս էր ժամանակի ընթացքում հեռացավ երաժշտությունից, բայց դա ուղղակի ազդեցություն ունեցավ նաև մեր հոգեկերպվածքի ձևավորման մեջ, ու երաժշտությունը, արվեստը դարձավ մեզ տանող, մեզ հետ, այսպես ասած, մեր տեսակը ձևավորող կարևոր էլեմենտը։ Ես ընտրեցի ռեժիսուրայի ճանապարհը, քույրս ընտրեց բանասիրության եւ ժուրնալիստիկայի ճանապարհը, եւ առանձնահատուկ կարող եմ ընդգծել, որ Մարիան իր ստեղծագործական ճանապարհին մշտապես հանդես եկել որպես մշակութային։ Այո, մշակութային հոդվածագիր է լրագրողը։ Եվ իր վերլուծությունները, իր հոդվածները առանձնահատուկ խորությամբ միշտ տարբերվել են դաշտում։ Դերևս ուսանողական տարիներից, երբ նա թղթակցում էր մի քանի թերթերի առավոտ, այո, երկրապա եւ մի շարք այլ, ընտանիքում եղած սկզբունքի համաձայն նույն մայրիկիս եւ հայրիկիս դաստերեկությամբ առանձնահատկությունով պայմանավորված հայրենիք, հայրենասիրություն, մշակույթ, մշակութաբանություն, մշակույթի հանդեպ առանձնահատուկ հոգատարություն, դա մեր տեսակն է եղել։ Ես դա առանձնապես երբևիցե դրան ուղիղ ուշադրություն չեմ դարձրել։ Դա մեր ապրելակերպն է, այսօր էլ է մեր ապրելակերպը։ Նույն կերպ ապրում եմ ես իմ ընտանիքում, քույրս իր ընտանիքում, այդ միջավայրով մեզ, այսպես ասած, շրջապատածապահում մեր մայրիկը։ Մեր տեսակը երևի թե ինչ որ չափով, այո, ճիշտ ես ասում, ձևավորվել է տարիներ առաջ այդ երաժշտական ոգով ու շնչով, ինչ որ մշտապես հնչելա մեր տանը։ Շատ բարի։ Խոսենք նաև ձեր մայրիկից, Տիկին Լուսաբերից, որը իմաստուն կին է եւ ես իրեն համարում եմ իմ ավակ ընկերը, մի անգամ նաև գրառում եմ արել այդ թեմայով, որ ինձ համար ավելի կարևոր է Տիկին Լուսաբերի իմաստուն խորհուրդները լսել, քան մի քանի այլ տրեյնինգների մասնակցելը։ Նրա ազդեցությունը եւս մեծ է ձեր կերտման հարցում։ Դե մորս այդ հարաբերությունները որպես զավակի, որպես տղայի մի փոքր միգուցե ինձ համար ամեն դեպքում ուրիշ է։ Առավել եւս հայրիկիս մահից հետո, երբ ես ընդամենը 20 տարեկան էի, մորս այդ կապացությունը շատ ավելի խոր է։ Արմատներ սկսեց թողնել, մայրս մասնակցում էր
Գրեթե ամեն ինչին ընտանիքի հոգսը վերցնելով նաև իր վրա, միասին աշխատում էինք, միասին ստեղծում էինք, երբևիցե իր առօրյայում նա չի տրտընջացել ոչ մի հարցում, կենցաղային խնդիրներից սկսած մինչև այս որոշումներ կայացնելու պահին մեզ խորհուրդ տալուց, եւ գիտեք ինչն է հետաքրքիր, որ այն քիչ անհատներից էր ամեն դեպքում, ով իր խորհուրդը տալով չի փորձած շատ ուղիղ ու հետևողական եւ այդպես ճնշում ձևով միջամտի իմ որոշումների կայացմանը։ Միշտ տեղ է թողել, որպեսզի որոշում կայացնողը ես լինեմ, ու դա չափից շատ կարևոր է եղել իմ տեսակի ձևավորման հարցում։ Սկսած կրթությունից, ուսման հետ կապված որոշիչ պահերը, մասնագիտության ընտրություն, հետագայում արտերկրում ուսանել, դրանից հետո ինչու՞ չէ ընտանիք կազմելու կարևորագույն քայլին գնալիս, ինքը միշտ ինձ թեև թիկունք է եղել։ Դա հիմնականում այս հաջողության գրավականը, որպես այդպես միշտ կարող եմ հասել եւ համարում եմ, իդեպ մի գործ, որը սկիզբ է առել այս պահին, դա մի փոքր ստեղծագործություն է, բիզնեսին վերաբերվող գիրք, որը առաջացված կհրատարակենք այս տարվա վերջում, դրա մասին մի փոքր հանրադարձ կա հաջողության ու միլիոնի գաղտնիքի մասին, հա, ու ես չէի կարող չհանրադառնալ ծնողներիս, հատկապես մայրիկիս, ում համառությունը կյանքում, ում հետևականությունը, որպիսի իր զավակները լինեն հաջողակ, ինչպիսի ազդեցություն է ունեցել իմ տեսակի ձևավորման մեջ։ Մայրիկիս մասին շատ կարող եմ խոսել, դա առանձնահատուկ սեր է, դա առանձնահատուկ պատմություններ են, այնպես որ եկեք թողենք հաջորդ հաղորդմանը։ Այո։ Ասում են յուրաքանչյուր հաջողակ տղամարդու ետևում լավ կին կա, ձեր ետևում արդեն կա այդ կինը, վաղուց, Ստելան, որը բացի հրաշալի կին լինելուց նաև լավ մասնագետ է, իր նախագծերն ունի, հաղորդումներն ունի, նաև գործարար է։ Դժվար չէ, երբ որ նույն հարկի տակ երկու գործարար է ապրում եւ շատ դժվար է։ Ահա։ Չէ, իրականում դժվար չէ, եթե մտածում, ստեղծագործում եւ արարում ենք մեկ ընդհանուր պատկերացումների շրջանակներում։ Մեր առօրյան սեկտորեն կապված է, մենք հավասարապես հոգ ենք տանում մեր զավակների հանդեպ, նրանց տանելով, բերելով, ամբողջ օրվա մի մեծ մաս անցկացնելով առաջինը նրանց համար ու նրանց հետ, եւ երկրորդ հավասարապես կիսում ենք մեր համատեղ ձևավորած, ստեղծած բիզնեսների, այսպես ասած, հոգսը։ Դժվար է շատ առումներով, որովհետև շատ հաճախ դու չես վիճում աշխատանքում ուղղակիորեն աշխատակցիդ կամ գործընկերոջդ հետ, եւ շատ հաճախ նաեւ այդ առօրյա գործնական զրույցները տեղափոխվում են տու։ Այո։ Հա, լինում են կոնֆլիկտային իրավիճակներ, երբ որ ինչ-որ մի բանից ես գոհ չեմ, ինքը գոհ չի, Ստելան շատ համառ է։ Համառ է եւ աշխատանքում, եւ առօրյայում։ Դա նպաստում է, որ բոլորս իրար հետ միասին շատ ավելի զգուն լինենք աշխատանքի մեջ, շատ հաճախ այն սառցնցուխի դերն է կատարում, ու օտարության մեջ կարող եմ հայացան նահանգնելու մեր ապրելը համարել օտարության մեջ, որովհետև մեր հարազատները քիչ չեն, բայց ամեն դեպքում մենք հայրենիքում չենք։ Համառության մեջ պետք է շատ ավելի զգոն լինել։ Եվ պետք չի տրվել ընդհանուր զգացմունքներին, ահավելևս աշխատանքի մեջ։ Այս պարագայում Ստելան կարողանում է այդ բալանսը պահել։ Ստելան շատ լավ կարողանում է կազմակերպել նաև աշխատանք եւ երեխաների դաստիարակություն բալանսը։ Դա ընկերներից բոլորը կարող են վկայել, ովքեր որ մեր կողքին են գտնվում։ Մենք շարունակական, հետևողական փորձում ենք աշխատանքը այնպես կազմակերպել, որ ընտանիքը չտուժի, այսինքն զավակները չտուժան։ Ու դա փաստացիորեն նաև Ստելայի, այսպես ասած, ջանկու երանգի արդյունքում։ Շատ բարի։ Այո, ձեր զբաղվածության հետ դուք ձեր դուստրերին տանում եք տարբեր բաների, սպորտի, բարի եւ տպավորություն է հակառակ բաների եք նաեւ ուղարկում։ Ինչ հետաքրքիր է, ինչու հենց սպորտ, ինձ թվում է դա հենց քո գաղափարն է կամ ցկտողականություն, ինչու՞ չէ նաև պարի են գնում, խարակտեր պարային ստուդիայում են պարում աղջիկները, գեղեցկուհիները։ Խոսենք այս թեմայով, ինչու՞ սպորտ, զուգահեռ պար եւ ո՞նց է հասցնում։ Բայց ինքնակ չպետք է լինի։ Երեխաները պետք է զբաղված լինեն, իրենց առօրյան ունենան, պետք է մեծանան առողջ, ուժեղ եւ բնականաբար ժամանակ տրամադրեն նաեւ իրենց գեղարվեստական, գեղագիտական կրթությանը։ Ընտրեցինք արևելյան մարզաձևերը, որովհետև շատ է հնարավորություն ձևավորվեց դրա համար, անկախ ամեն ինչից սպորտի տարբեր ճյուղեր կան, որոնք բավական ակտիվ են Միացյալ Նահանգներում, բայց արևելյան մարզաձևերի Գևորգյան Կարատե Ակադեմիայի ընտրությունը իմ կողմից
Հենց այնպես չէր։ Երբ որ ես հայտնաբերեցի, որ Օլիմպիական կարատեի ֆեդերացիայի հիմնադիր նախագահ Վարդան Գևորգյանը Միացյալ Նահանգներում է եւ պատրաստվում է դպրոց բացել իր տղայի հետ միասին, Էրիկ Գևորգյանի հետ միասին, ես հնարավորությունը պետք է միանշանակ բաց չթողեի, որպեսզի իմ երկու դուստրերը, առաջինը իհարկե մեծ աղջիկս Լուսիանը, հետո Անաբելը, որպեսզի հաճախեն իրենց ակումբ եւ փորձենք այնպես անել, որ տարիների ընթացքում մարզվեն եւ լինեն առողջ, ունենան հաջողություններ, ինչու՞ չէ, նաև շփվեն եւ դաստիարակվեն նաև Վարդան Գևորգյանի կողմից։ Արևելյան մարզաձևերը կարգ ու կանոն, պատասխանատվություն են մցնում մարդու տեսակի մեջ, առավել եւս երբ նրանց հետ աշխատում է եւս մեկ անգամ ասեմ Վարդան Գևորգյանը։ Նա իմ համար շատ կարեւոր մի քանի խնդիր է լուծում ոչ ֆորմալ կրթության տարբերակով։ Նա նախ աղջիկներից հետ անցկացնում է բավական երկար ժամանակ։ Նրանք շատ այնպես հետևողական եւ համառ նրանց հետ պարապմունքներ են անցկացնում շաբաթը մի քանի անգամ, մի քանի ժամ ավել, նույնիսկ տրամադրելով երեխաներին, որպեսզի նրանց հաջողությունը հիմնավոր լինի, նրանք կարողանան սերտել, մարզվել այնպես, որպեսզի իրենք ունենան այն արդյունքները, ինչ որ ոչ թե ես, որպես ծնող, այլ հենց իրենք, որպես մարզիչ պահանջում են իրենցից։ Եվ մի կարևոր բան էլ պետք է նշեմ, պարոն Գևորգյանը բացարձակ գեղեցիկ հայերենով է խոսում եւ շփվում երեխաների հետ։ Եվ դա ինձ միանշանակ գայթակղում է այն առումով, որ երեխաները աղջիկներս վերադառնում են տուն եւ օգտագործում են իրենց բառապաշարում այնպիսի հայերեն բառեր, որ մենք մեր առօրյայում չենք օգտագործում։ Եվ ես իրականում միշտ ձգտել եմ նրան, որ երեխաների կողքին լինեն այնպիսի մարդիկ, որում հետ շփումը նրանց միայն ու միայն դրական եւ ցանկալի, այսպես ասած, արդյունքների կհասցնի։ Այս պայմանությամբ մենք ունենք դա Գևորգյան կարատե ակադեմիայում։ Այո։ Զուլալ մաքուր հայերը, համոզ դա շատ դժվար հանգամանք է օտարության մեջ Միացյալ Նահանգներում, երբ որ առօրյա լեզուն, առավել եւս դասատուի, առավել եւս ծնողների կամ ընկերների մաքուր հայերենն է։ Պարոն Գևորգյանը դա անում է, որովհետեւ դա իր տեսակն է։ Կարծում եմ մյուս ընտրության համար եւս մեծ է եղել այդ գործոնը Աննա Ռաշիդովնան Կարապետյան, որը եւս գեղեցիկ հայր է։ Այո, Աննա Ռաշիդովնան ներկայումս Միացյալ Նահանգներում է, բայց ոչ Աննա Ռաշիդովնայի Միացյալ Նահանգներ տեղափոխելը Էլենն էր Հարությունյան։ Մենք մի քանի բարի դպրոցներում արդեն եղել էինք, ոչ Էլենի մոտ գնալը։ Բարի դպրոցները ոչ մեկին չեմ ուզում վատ բան ասեմ, բայց եւ օտար տեղ են գնացել, եւ հայկական դպրոցներ են գնացել, բայց իմ իմացած պարարվեստը, որտեղ որ պետք է հետևեն աղջիկների, մասնավորապես իմ դեպքում աղջիկների կեցվածքին, նիստուկացին, որտեղ պետք է նույն կերպ երեխաների հետ հոգատար աշխատանք տանեն, ես դա գտա Խարակտեր դան ստուդիայում Էլենի մոտ, դրա համար իմ եւ Ստելայի որոշումը միանշանակ էր, մենք կանգնեցինք մեր ընտրության վրա եւ երեխաները այսօր հաճախում են եւ շատ ուրախացանք, երբ որ Աննա Ռաշիդովնան տեղափոխվեց Միացյալ Նահանգներ եւ նա սկսեց աշխատել մեր երեխաների հետ։ Գիտեք, այստեղ էլ արդեն սկսեց, այսպես ասած, մեր որոշումը հիմնավորվել, որ մենք ճիշտ ենք, որովհետեւ Աննա Ռաշիդովնայի դասերի ժամանակ մենք ականջի պոչով միջանցքից լսում ենք, երբ նա երեխաների հետ զրուցում էր, օրինակի համար Տերտերյանի մասին, պատմում էր ու ներկայացնում էր Տերտերյանի մասին, խոսում էր Արամ Խաչատրյանի մասին, բաներ, որոնք որ իրենց ամենօրյա նիստուկացում երեխաները չէին լսել, ու շատ հաճախ մեզանից էլ չէին, եթե նույնիսկ լսեին էլ, եթե դա հետևողական չեն անում, մի ականջից մտնելու էր մյուսից դուրս գար։ Այ Աննա Ռաշիդովնան դա կարողանում է լավ անել, եւ անհատական պարապմունքների ժամանակ նույնիսկ երեխաները այնպիսի ոգևորվածություն են ապրում, այնպիսի մեծ սիրով են լցվում իրենց ընտրության հանդեպ, այսինքն պարարվեստի հանդեպ, որ մեզ արդեն շատ քիչ բան ամենում անել։ Ես նկատել եմ, որ ձեր մեծ աղջկա հետ, Լուսիենի հետ արշավի եք մասնակցել, արշավների, որքանով է կարևոր։ Ուրեմն ամբողջ ժամանակահատված ուսումնասիրել։ Հա, ու շատ կարևոր բան է ինքը այդ արշավները, որքանով է կարևոր։ Երեխաների դաստիարակության տեսանկյունից դեմ օտի կրած, իմ դեպքում ես աղջիկներից հետ էքսկուրսիաներ եմ գնում, դպրոցական էքսկուրսիաներ եմ գնում։ Այո, ճանաչողությունի չի ավելի։ Միևնույն ժամանակ աղջիկներս արդեն փոճուրն էլ շուտով կհաճախի նկարչական դպրոց, այսինքն Աթանյան Art School, Լոս Անջելեսում բավական հայտնի դպրոց, որտեղ ուղղակիորեն երեխաներին խզբզել չեն սովորացնում։ Արմատական կրթություն են տալիս նկարչության վերաբերյալ։ Մեկ մեր ընտրությունում նմանատիպ տենց քմահաճ վերաբերմունք ունենք եւ չենք ուզենա, որպեսզի մեր երեխաները շփվեն այնպիսի մարդկանց հետ, ովքեր մեր համար ցանկալի չեն։ Հետեւաբար ընտրությունը շատ մանրակրկիտ է ընթանում, որոշում ենք, անում ենք, կազմակերպում ենք նույն արշավները, ոչ միայն արշավները, առօրյայում ցանկացած տեսակի ժամանց պարունակող ինչ-որ մի երևույթ, դա պետք է հստակ ընտրված լինի։
Դա պետք է լինի ճանաչողական, դա պետք է լինի կրթական, դժվար չի, բայց մենք մեր երեխաների շատերի համար դժվար չի, մեր համար նույնպես, բայց մարդկա ժամանակ տրամադրել, որպեսզի այցելեր հանգարաններ, ցուցասրահներ. Երեխաները սիրում են, մենք էլ ենք սիրում, մեր ժամանցի մի մասը կազմում դա, անկախտանից որտեղ են գտնվում. Հետ գնանք 90-ականներ, երբ դուք ուսանող էիք, ռեժիսուրայի ֆակուլտետն էիք սովորում, վերջերս ձեր ընկերներից կինոռեժիսոր Հայկ Օրդյանի հետ քո մասին էինք խոսում, քո ձգտումների, քո վերելքների, ու ինչ պատմեց որպես օրինակ, ասում է 90-ականներն է, երիտասարդ ենք, ուսանող ենք, Հայկը գալիս է, ասում է, ես պիտի հասարակական կազմակերպություն բացեմ, ՀԿ։ Կարճ ժամանակ անցավ ու Հայկը բացեց անկախության սերունդ հասարակական կազմակերպությունը, առաջիններից էր Հայաստանում անկախության սերունդը, որ բացեցիք։ Ու ասում այդ օրինակը ես միշտ հիշում եմ, որ Հայկը խոսում էր մի բանի մասին, որի մասին մենք անգամ տեղյակ չենք, առաջին անգամ ենք լսում, ու ոնց կարճ ժամանակում ինքը հավատում էր իր պատմածին, ասացին եւ հասավ։ Բացի ձեր ձգտումները, խոսենք նաև անկախության սերունդից, որը հիմքը հանդիսացավ ձեր լայն գործունեության, ստեղծագործական գործունեության, հետագայում արդեն բիզնես եւ ինչու՞ չէ նաև խոշոր գործարար որպես։ Եթե փորձենք իմ գործունեությունը անդրադառնալ հասարակական դաշտում, ուրեմն դա մի փոքր ավելի հետ գնանք։ Որտեւ ես ավարտել եմ դպրոցի 95 թվականին, 96-ից ուսանող եմ մանկավարժական համալսարանում եւ Դմիտրի Կեսարյանցի արվեստանոցում եմ ուսանում։ Շատ հետաքրքիր էր, հետաքրքիր էր վարպետի ամեն մի դասը, հետաքրքիր էր այն միջավայրը, որը ձևավորվել էր ուսանողական տարիներին, գու համակուրսեցիներ, ընկերներ, որոնք յուրով էին ստեղծագործում, մտածում եւ ամեն մեկը իր ձեռագիրն էր բերում, ու այդ ձեռագիրը բերելով յուրաքանչյուրս մեկը մյուսի հետ մշակութային մեր տեսակի փոխանակումն էինք անում ու ձևավորվում էինք։ Ես հնարավորություն ունեցա, ձգտում էի ամեն դեպքում ուսանողական առաջին իսկ օրերից աշխատել, ու իմ աշխատանքային, այսպես ասած, կարիերայի սկիզբը եղավ Հայաստանի Հանրապետության առաջին հեռուստաընկերության, Մայր Հայրենիք հեռուստաընկերությունում, որտեղ աշխատանքի անցա լրատվական ծառայությունում, կարճ ժամանակ հետո տեղափոխվեցի սպորտային խմբագրություն, Ռուդիկ Բարսեղյանի ղեկավարությամբ, որպես հեռուստաօպերատոր էի աշխատում, կարճ տևեց իհարկե, որից հետո մի քանի ամիս աշխատեցի, ինչև հիմա բավական լավ հիշում եմ այն բոլոր անհատներին, ովքեր որ աշխատում էին այդ ժամանակահատվածում, եւ բավական ջերմ հիշողություններ ունեմ պարոն Բարսեղյանի հետ կապված, որովհետեւ այսպես ասած առաջի խորհուրդները հեռուստատեսային դաշտում նրանից են եկել։ Կարճ ժամանակ անց համակուրսեցուս հետ միասին անդամակցեցի Հայկական Կարմիր Խաչի ընկերությանը, հասարակական կազմակերպություն, որը իր տեսակով եւ ձեւով մասնավորապես 90-ականներին ամենամեծն էր Հայաստանի Հանրապետությունում, ունենալով մասնաճյուղեր գրեթե բոլոր մարզերում, եւ կարճ ժամանակ հետո ամբողջովին ընդգրկվեցի Հայկական Կարմիր Խաչի ընկերության, այսպես ասած, կառուցվածքում, լրատվական բաժնում աշխատանքների իրականացմանը, ու դարձանք ես եւ ընկերս եւ մի քանի այլ ընկերներ երիտասարդական Կարմիր Խաչի, այսպես ասած, այն կորիզը, որը որ սկսեց իրականացնել տասնյակ ծրագրեր։ Այո, Հայկ Օրդյան, ճիշտ է հիշում, ես էլ եմ հիշում այդ դեպքը, որտեվ ես բոլորին էի իմ մտքերով ու պատկերացումներով անհանգստացնում ունենալ ու ստեղծել մի հասարակական կազմակերպություն, որը կհամախմբի երիտասարդներին եւ կկազմակերպի նույն երիտասարդների համար այնպիսի ծրագրեր, որոնք կունենան ոչ ֆորմալ կրթությանը հատուկ բովանդակություն, եւ դա մեզ հնարավորություն կտա համալսարանին հետ համատեղ նաեւ ձևավորել մեր հետաքրքրությունների շրջանակներում այնպիսի ծրագրեր, այնպիսի նախագծեր, որը իր հերթին մեզ կօգնի նաև կրթվել։ Դա տեղի ունեցավ մի փոքր ավելի ուշ արդեն իմ ընկերների Տիգրանի Սաֆարյան, Թամարի Մինասյան եւ մի քանի այլ ընկերների հետ համատեղ միասին իրականացված աշխատանքների արդյունքում մենք սկսեցինք աշխատել որպես անկախության սերունդ, անկախության սերունդ հեռուստահաղորդաշար ստեղծեցինք, որը մոտ 5 տարի եթերում է, շարունակական աշխատանք էր, կարելի ասել, որ դա բավական շատ մարդու համախմբեց, բերեց մեկտեղ միասին ստեղծագործելու, հետաքրքիր նախագծերով հանդես գալու, լուսաբանելու եւ ներկայացնելու այդ ժամանակահատվածում երիտասարդների կողմից իրականացվող այն բոլոր նախագծերը, որը որ տեղի էր ունենում Հայաստանում, իր հերթին մեծ հնարավորություն տալով բավական լավ ինտեգրվել այնտեղի ունեցող անցուդարձին եւ ընդլայնել նաեւ մեր կապերը, ծանոթությունները, լինելով գրեթե ամենտեղ։ Իդեպ դա շատ հետաքրքիր ժամանակահատված էր նաեւ այն տեսանկյունից, որ լրագրության ֆակուլտետում սովորող ուսանողների
activ ուսանողների մեծամասնությունը ինչ որ մի ժամանակահատվածում գալիս էր եւ դառնում էր անկախության սերունդ թմի անդամ եւ այսօր մեր լրատվական տեղեկատվական դաշտում աշխատող ստեղծագործող անհատներից մեծ մասը մեր անկախության սերնդի ընկերներն են, որով ես շարունակապար հպարտանում եմ եւ դա կարելի ասել մեր ամենամեծ ձեռքբերումներից մեկն էր։ Չեն կարող հանդրադառնալ ձեր կենսագրության մի կարևոր հատվածի 15 տարի աշխատել եք զինված ուժերում ծառայելով հայոց բանակին։ Խոսենք նաեւ այդ շրջանի մասին։ Եվ դա է պատճառը արդյոք, որ ձեզ համար հայոց բանակին անդրադառնալը շատ զգայուն թեմա է, որովհետև մենք մեր լրատվականներով, այն լրատվականներով, որոնց հիմնադիրը դուք եք, ի սկզբանե մեզ զգուշացնում էիք այդ նրբությունները, զգուշությունը, էմոցիոնալ այդ ֆոնը, արդյոք այդ 15 տարիներն են ձևավորել։ Արդեն մենք խոսեցինք ընտանիքի դերի, իմ ընկերների ու փաստացիորեն այն ծրագրերի ու նախագծերի մասին, որ մենք իրականացրել ենք։ Ի սկզբանե միշտ Հայաստանը անկախությունը եղել է մեր հիմքում։ Չմոռանանք իրականում, որ մենք անկախությունը ժառանգություն ստացած առաջի սերունդն էինք եւ այն գիտակցումը, որ պետք է անկախությունը հարատև լինի, դա մեր գործի, դա մեր գիտակցության ամենակարևոր մասը պետք է կազմեր։ Բանակում ժամկետային զինծառայության մեկնելուց անմիջապես հետո ես որպես պայմանագրային զինծառայող մնացի զինված ուժերում եւ իմ գործնեությունը աշխատանքը իրականացնում էի լրատվության եւ տեղեկատվության վարչությունում։ Ի սկզբանե լինելով որպես ռազմական լրագրող, այնուհետև կրթություն ստանալով եւ որակավորվելով որպես տեղեկատվական քաղաքականության ռազմավարական հաղորդակցության մասնակից, արդեն աշխատանքս իրականացնում էի այդ ոլորտում։ Եվ բանակը այն տեղն է, բանակը այն կառույցն է, որը չէր կարող չթողել իր ուրույն հետքը իմ մասնագիտական, այսպես ասած, կարիերայի վրա եւ լինել բանակի մաս, մաս կազմել զինված ուժերին որպես սպարտ եւ լինել հայկական բանակի սպա, դա ուղղակիորեն մի հպարտության եւ մի պատիվ է, որը ինձ հետ միասին կրում է մինչեւ այսօր։ Եվ հետագա գործնեության ընթացքում տարբեր առումներով ընկերներս հարցնում էին, թե արդյոք ունեմ կուսակցական պատկանելություն կամ այսինքն հարում եմ այս կամ այն քաղաքական ուժին, ես միշտ բոլորին պատասխանում էի։ Իմ համար հիմնական ուժը այն քաղաքական կլինի, թե հասարակական, միշտ ընդունված է իմ դեպքում համարել բանակը։ Բանակի կողքին լինելը, բանակի մաս կազմելը, ունենալ հաղթական բանակ, ինձ համար դա ամենակարևոր հանգամանքն է։ Խոսենք Սփյուռք Հայաստան կապի մասին, որքանով է ամուր այդ կապը, գնալով ավելի ամրապնդվում է միջև պատերազմ եւ պատերազմի ժամանակ, իսկապես ամուր է, արդյոք շարունակում է ամուր լինել, գուցե ավելի է ամրացել, այդ մասով խոսենք, որքանով են այդտեղի հայ գործարանները պատրաստ այստեղ ներդրում անել, շարունակում են ներդրում անել թե ոչ, եւ քո մասով, այսպես ասեմ, երբ որ դու նոր էիր պատրաստվում տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մեր շրջապատում կային մարդիկ, որ ասում էին, այ կտեսնես մի քանի ամսից ամենաշատը մի տարվա կտրված քով Հայկը կփակի այստեղ գրասենյակն ու ամեն ինչ գործունեությունը չի շարունակվի, բայց տեղի ունեցավ հակառակը ամիսներ անց, 1 տարի անց, որ դու այստեղ ընդհակառակը ընդլայնեցիր մեզ նախագծեր, ծրագրեր եւ մեր եղածը ընդլայնեցիր, մեծացրեցիր ներդրումդ անելով Հայաստանում, բայց այնտեղ եւս ունես գրասենյակ, ունենք գրասենյակ եւ մեծ գործունեություն ես ծավալում, խոսենք այս մասին։ Ես ինքս ինձ լիարժեք Սփյուռքից համարել քիչ կդժվարանա, որովհետև ամեն դեպքում ծնվել, մեծացել եմ եւ ինքս ինձ լիարժեք համարում եմ հայաստանցի, Հայաստանում ծնված, Երևանում ծնված, մեծացած անձնավորություն։ Իհարկե ժամանակավորապես դրսում ապրելը ինչ որ չափով հեռացնում է նաեւ Երևանից, Հայաստանից, կտարվում ենք այստեղի իրականությունից, միևնույն ժամանակ նույն Միացյալ Նահանգներում կամ Սփյուռքում, այս դեպքում կարող եմ ասել, ապրելով ապրում ենք Հայաստանի ամենօրվա խնդիրներով եւ առօրյայով։ Դա կարծում եմ վերաբերվում է բոլոր այն անհատներին, անմարդկանց, ովքեր որ ծնվել եւ մեծացել են Հայաստանում։ Ովքեր ունեն ընկերներ, բարեկամներ, ում տունը դեռևս Հայաստանում կա, ով պատրաստվում է նոր տուն գնել, Հայաստանը մեր առօրյայի կարևոր բաղկացուցիչն է։ Մենք մեզ չենք համարում Հայաստանից հեռացած, կտրված եւ մենք մեզ իրականում շարունակում ենք համարել Երևանցի, Հայաստանցի եւ ամեն կերպ ամեն հնարավոր առիթին փորձում ենք մասը կազմել եւ ամեն դեպքում աշխատել եւ ստեղծագործել Հայաստանի համար։ Ես դա տեսնում եմ ընկերների շրջապատում, մարդիկ, ինչպես որ նշեցի, նույն կերպ հայաստանցի են։ Ինչ վերաբերվում է մարդկանց, ովքեր որ ծնվել եւ մեծացել են օտարության մեջ, ամեն դեպքում Հայաստանից հեռու, իրենք մեր ազդեցությամբ նույն կերպ սկսում են մտածել ու դառնալ Հայաստանի մասը։
շատ են հայերը միացյալ նահանգներում, տարբեր են հայերը միացյալ նահանգներում, դրանով իսկ իրենք ավելի հետաքրքիր ու այսպես ասած բովանդակալից են դարձնում Հայաստանի հանդեպ իրենց վերաբերմունքը, դրանով իսկ հետաքրքիր է դառնում Հայաստանում հետագա ծրագրերի իրականացումը, յուրաքանչյուրը յուրովի է ապրում, որպես հայ ու որպես այսպես ասած Հայաստանը տեսնող, Հայաստանը ճանաչող, Հայաստանի մասին մտածող անհատ։ Մենք Հայաստանից միացյալ նահանգներ տեղափոխված հայերս չունենք միություններ, մենք չենք շփվում միությունների շրջանակներում, մենք շփվում ենք ամենօրվա մեր Հայաստանում, ոնց որ դուք եք շփվում ձեր ընկերների հետ, այդ տրամաբանության մեջ մեր ընկերներն էլ, մեր զավակներն էլ իրենց զավակներին մեծացնում են, այսինքն նույն հոգեբանությամբ և ձևով։ Մեր առօրյա լեզուն հայերենն է, մեր առօրյա խոսակցական թեման Հայաստանն է, մեր ստեղծագործելու և արարելու, բիզնեսանելու ամբողջ ողջ էությունը Հայաստանն է, որտեղ ոչ մի նորություն ես կարծում եմ չեմ ասում ոչ մեկի համար, ամեն դեպքում այն մարդկանց համար, ովքեր որ միացյալ նահանգներում են, այն մարդիկ, ովքեր համայնքային կյանքով ապրելու այսպես ասած սովորույթ ունեն, ովքեր որ ապրել են օրինակի համար տարբեր օջախներում, ցեղասպանությունից հետո հաստատվել են Սիրիայում, Լիբանանում, Իրանում, իրենք նույն իրենց համայնքային ապրելակերպը օտարությունից տեղափոխելով, նույն Իրանից օրինակի համար տեղափոխվելով միացյալ նահանգներ, իրենց ապրելակերպը տեղափոխել են, ձևավորել են իրենց կենցաղը միությունների շրջանակներում, փորձելով այլ կերպ պահպանել իրենց հայ լինելը, իրենց զավակներին դաստիարակելով որպես հայ։ Իրանք տարբերվում են մեզանից մի փոքր, որտեղ իրանցից քչերը Հայաստանում ունեն տուն, Հայաստանում ընկերներ, Հայաստանը իրենց համար ուղղակիորեն պատկերացումներով եւ գրքերով սերծած, այսպես ասած, երկիր չէ։ Մեր համար երկիրը մեր հողն է, ջուրն է, սեղանը, թորնա, տունն է, ամեն ինչն է։ Իրենք էլ կամած-կամած այդ ամեն ինչը ընկալում են որպես այդպես ու 1-2 անգամ Հայաստան հայցելուց հետո դառնում են այդ նույն զգացմունքների, այդ նույն վերաբերմունքի կրողները, ինչպիսին որ մենք ենք։ Պատերազմը, վերջին տեղի ունեցող իրադարձությունները ես ամեն անգամ օգտագործելով պատերազմ բառը ինձ հետ եմ մղում նորից այն մտքին, որ դա պատերազմ չէր, դա ագրեսիա էր, դա ուղղակիորեն պլանավորված հարձակում էր եւ Հայաստանը պատերազմի մեջ չի հայտնվել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, դա հայտարարված պատերազմ չէր, դա ագրեսիա էր, որի ընթացքում մենք ընդհանրապես պաշտպանվում էինք, մենք չէինք հարձակվում, եթե մենք հարձակվեինք, մենք կունենայինք լավ արդյունքներ եւ միգուցե շատ ավելի լավ, քան մեր ռազմավարական գործընկերներն ու թշնամիները պատկերացնում էին։ Այնուամենայնիվ օտարության սփյուռքում այս պարագայում միացյալ նահանգներում ապրող հայերը իշխանել, որ ապրեցին այն նույն հույզեր, ինչ որ բոլոր այն հայերը, որոնք խովքեր որ ապրում էին Հայաստանում, նույնքեպ շարունակելու են եւ շարունակում են մնալ Հայաստանի կողքին։ Մեկը մի քիչ ավել, մեկը մի քիչ ավելի պակաս, ուզական ֆոնի արկայության պարագայում համատարած բնույթ էր կրում Հայաստանին օգնելը, հիմա դա սահմանափակ բնույթ է կրում, այսինքն անում են այն մարդիկ, ովքեր իրականում ունեն հնարավորություն անելու, նախկինում այդ ժամանակատվածում անում էին բոլորը, անկախ նրանից ունեն հնարավորություն թե չէ, տարբերությունը ընդհանրապես դրանում է, բայց համոզված եմ գգա մի ժամանակահատված, կար ժամանակ անց բոլորը նույն կերպ կսկսեն մտածել եւ ապրել Հայաստանով եւ անել ավելին, քան իրենք կարող են։ Ահա, շատ լավ։ Հայկ, որպես գործարար կուզենամ քո գնահատականը 10 Հայաստանում տիրող իրավիճակին, մարդկանց մտածելակերպին, օրինակ Ֆրեյդը ասել է, եթե իշխում ես ենթագիտակցության վրա մարդու, ապա թելադրում ես վարքագից։ Ֆրեյդի քրոջ որդին, որը Փիարի հայրն է, Բեռնեսը, դա վերցրել է եւ օգտագործել է շահույթ հետապնդելու նպատակով, եւ նույն Բեռնեսը կարծել է, որ դեմոկրատ Ամերիկայի հաջողության գրավականը հենց լայն massաների գիտակցության վրա ազդելն է։ Այսինքն դա դրված է գիտական հիմքի վրա, նրա Քերին Ֆրեյդներ, ով գիտնական է, հոգեվերլուծաբան է Հայաստանում, գիտական մակարդակում կա այդ ամեն ինչը լայն massաների գիտակցության վրա ազդելը, նորմալ գումար վաստակելը, թե մենք դարձել ենք տարիների ընթացքում ավելի չաշխատող, ավելի ծույլ, այդպես է հատուկ աշխատվել մեր ենթագիտակցության հետ։ Գիտես, յուրաքանչյուր հասարակություն ինքնաձևավորում իր պահանջները, ես դա տեսել եմ ոչ միայն հայկական իրականության մեջ, այլ նաև օտար երկրներում, երբ որ հասարակական մեծ ինստիտուտներ, այսպես ասած, հասարակության հետ աշխատանք տանելուց առաջնային ուսումնասիրում եւ տեսնում են հասարակական պահանջը, այս ուզում են հասկանալ, արդյոք գիտակցական մակարդակում այս հասարակությունը գտնվում է այնտեղ, որտեղից որ հնարավոր է իրենց ենթագիտակցության վրա ազդել եւ հետո նոր որոշումներ են կառավարել իրենց այդ աշխատանքը կազմակերպելու եւ աշխատանք իրականացնելու մասով ու համար։
Ինչ խոսք, ենթագիտակցությունը, եթե դա արդեն իմ մասնագիտական տեսանկյունից ես ասում, դա ենթագիտակցության վրա ազդել է, գիտակցության վրա ազդել է մարդուն, տեղեկատվական առումով ուղղորդել է, նաև դաստիարակելը պետության համար կարևոր նախապայմաններ են։ Մեր մոտ անկախության տարիների ընթացքում տարբեր աստիճաններում, տարբեր մակարդակներում այդ աշխատանքը բնականաբար տարվել է։ Դու կարող ես դրանում համոզվել, եթե հետ գնաս ու նայես, տեսնես, թե մարդիկ ինչպիսի վերաբերմունք են ունեցել տարբեր ժամանակահատվածներում պետական ինստիտուտների հանդեպ, նույնը ինչպիսի վստահություն են ունեցել իշխանության հանդեպ, վարչապետ, նախագահ, ինչպիսի վստահություն են ունեցել այս կամ այն նախարարության հանդեպ, ինչպիսի վստահություն են ունեցել անհատների հանդեպ, որ անհատը որ պահին ինչքան հեղինակություն է վայելել եւ դրա հիմքում ինչ ա եղել, դա ամբողջովին բնականաբար այդ աշխատանքի արդյունքն է։ Ինչ խոսք շատ ավելի ուժեղ եւ կայացած պետության պարագայում կամ նմանատիպ ուղղությունների վրա ուշադրություն դարձվող պետական համակարգում արկա ինստիտուտների կամ բաժինների պարագայում շատ ավելի հեշտ ու շատ ավելի նպատակային կլիներ ընդհանուր ուղղորդել եւ կազմակերպել ազգային վերելքը, բայց Հայաստանի վրա ազդեցությունները տարբեր ուղղություններից բավական շատ են եւ այս պահի դրությամբ կարծում եմ շատ ավելի դժվար է այսօր այդ աշխատանքը ուղղորդված նպատակային կազմակերպելը, որովհետև հասարակությունը գտնվում է տարբեր տեղեկատվական հոսքերի ազդեցության ներքո։ Միանշանակ հնարավոր է հանրությանը տրամադրել դեպի բարի գործ, դեպի լավ գործ, դեպի առարչական գործ, ինչը հնարավորություն կտա երկրին տնտեսությանը շատ ավելի արագ եւ ուժեղ տեմպերով հասնել ցանկալի արդյունքների։ Դա մենք կարող ենք տեսնել դրա օրինակները նաև տարբեր մասնավոր ընկերություններում, երբ ղեկավարությունը գիտակցելով դրա կարևորությունը հետևողական աշխատանք է կատարում հենց անձնակազմի հետ տարվող ուղղությամբ եւ տվյալ կազմակերպության աշխատակիցներն ու անդամները, աշխատակիցները դառնում են կազմակերպության անդամներ եւ հավասարապես կիսում են այն խնդիրների հանդեպ հոգսն ու այսպես ասած խնդիրների լուծման պարտավորությունը, ինչպիսին որ կազմակերպության հիմնադիրներն են կամ կազմակերպության անդամներն են։ Դա հազվադեպ երևույթ է, բայց կարևոր հանգամանք, նույնը կարող եք ասել նույն հասարակության մեջ պետության հանդեպ հոգատարության, պետություն կառուցելու, ավելի ուժեղ պետություն կառուցելու մոլորակի վրա ուրույն տեղ զբաղեցնելու հարցի շուրջ։ Ես այսօր համոզված եւ համառ աշխատանք եմ կազմակերպում ձեզ հետ միասին, որ մենք կարողանանք ձևավորենք հայրենասեր, գիտակից գործարար միջավայր Հայաստանում, ինչը կնպաստի տնտեսական առումով Հայաստանի ամրացմանը։ Անկախ ամեն ինչից, թե մենք ինչ փորձությունների միջով ենք անցել վերջի տարիների ընթացքում, մեզ պետք է ունենալ գիտակից եւ ուժեղ հասարակություն, այդ գիտակից ուժեղ հասարակությունը պետք է նաեւ ձևավորել ուժեղ տնտեսության եւ տնտեսություն ձևավորելու հետ համատեղ եւ դրա արդյունքում, որովհետեւ մենք այսօր ունենք մեր ժամանակներում այն հնարավորությունը, որ մեր երկրում մեր տանը նստած մենք կարող ենք հեռավար աշխատանք կազմակերպել եւ կատարել աշխատի ցանկացած կետի ամենաուժեղ եւ ամենահզոր կազմակերպության համար։ Մենք պետք են հետաքրքիր եւ լավ կրթական ծրագրեր։ Մեր հանրությանը, մեր երիտասարդությունը պետք է ենթագիտակցաբար ուղղորդել նրան, որ գիտակցաբար ուղղորդել, որ իրենք ենթագիտակցորեն գիտակցեն դրա կարևորությունը եւ դառնան, այսպես ասած, այդ գիտության, այդ մասնագիտությունների կրողները, ինչ հնարավորություն կտա մեր պետությանը դրսից կապիտալի մուտք ապահովել դեպի երկիր, ինչը բավական լավ տնտեսական եւ սոցիալական իրավիճակ կձևավորի երկրի ներսում։ Այդ դու դասավանդել ես ինստիտուտում, դասախոս ես եղել, բայց նաև տեսակով ուսուցիչ ես, սովորեցնում ես քո թիմին անընդհատ, նույն երիտասարդ տարիքում դրսում սովորել ես, վերադարձել ես, գիտելիքդ փորձդ փոխանցել ես, միչև հիմա փոխանցում ես քո թիմին, ինքդ որպես գործարար պատրաստ ես պատմել, ներկայացնել, սովորեցնել ինչ որ խմբերի, հայերի, թե ինչպես գումար վաստակեն կամ մեծ գումար վաստակեն։ Ուժան, դա իմ առօրյայի մի մասն է կազմում, ինչպես դու ասացիր։ Իհարկե, բարբերաբար լինում են առիթներ, որտեղ շատ ավելի մեծ լսանի առաջ եմ հանդես գալիս, նախկինում մասնագիտական շրջանակներում էի կրթության ոլորտում աշխատում, պետհամալսարան, մանկաբաժական համալսարան, այսօր ոչ ֆորմալ կրթական ծրագրերի շրջանակներում բարբերաբար հանդես գալու հնարավորություն է լինում, երբ որ հրավիրում են։ Ինչու՞ չէ, նաև Հայաստանում դա կարող է կազմել մեր ծրագրերի, մեր նախագծերի մի մասը, ունենալ եւ կազմակերպել եւ իրականացնել փորձի փոխանակում բիզնես միջավայրում, իրականացնել փորձի փոխանակում անհատների շրջանակում, կիսվել այն փորձով, որը արդեն ես ունեմ կուտակել եմ տարիների ընթացքում, այն փորձը, որը որ ձևավորել եմ վերջին տարիներում Միացյալ Նահանգներում գործարար շրջանակներում, այսինքն աշխատանք կատարելիս,
ինչու՞ չէ նաև այն մարդիկ, ովքեր որ իրենց փորձը կուտակել են Հայաստանում, կարող են իրենց փորձը մեզ հետ կիսվել, որովհետև կան մասնագիտական շրջանակներ, որտեղ Հայաստանը բավական առաջ է եւ լիիրավ իրավունք ունի եւ ունի հնարավորություն իր փորձը փոխանցել նույն Միացյալ Նահանգների կամ մեկ այլ երկրում նմանատիպ ոլորտում գործունեություն իրականացնող անհատներին։ Ցանկալիորեն եւ հետաքրքիր ձեւով միշտ ինձ ուրախացնում են այն երիտասարդները, որոնք Հայաստանից տեղափոխվելով ժամանակավոր աշխատանքի կամ ինչ-որ աշխատանքի արդյունքում տեղափոխվելով օտար երկրներ, մասնավորապես Միացյալ Նահանգներ, կարողանում են հեղափոխական փոփոխությունների հեղինակ հանդիսանալ։ Դրա օրինակները բավական շատ են։ Ահա։ Քո հեղինակային գիրքը, եթե արդեն հրատարակվի, բացի քո հաջողության պատմությունը, մենք ընթերցողս այնտեղ կտեսնենք ուղիներ, տեխնիկա, թե ինչպես ինքներս հասնենք հաջողության։ Նորժան, դու հիմա փորձում ես, որպեսզի ես այդ գրքի ամբողջ հետաքրքրությունն ու պատմությունը բարձրացնեմ, հրատարակվի կարդա կտեսնեք։ Կարծում եմ դա առաջին հերթին ոչ թե իմ ուղղակի պատմությունն է, իմ առաջի, այսպես ասած, իմ ուսուցիչ իմ ընկերենք առաջի միլիոնի պատմությունն է, այլ դա ուղղակի ուսուցողական փոքր ձեռնարկ է, որը հնարավորություն կտա մարդկանց պատկերացում կազմել այն ամենի վերաբերյալ, ինչը մենք հաղթահարելով կարողացել ենք ձևավորել այն հաջողությունը, որը այսօր հաստատիորեն ունենք։ Շատ լավ։ Հայկ, ինչ չկա հերոներում, որ կա տանը։ Հերոներում ոչինչ չկա, ինչ կա տանը։ Հերոներում ընդամենը այս պահի դրությամբ մեկս մյուսին ունենք մեր կողքին, ուրիշ ոչինչ, այն ամեն ինչը, որ մեզ հարազատ է հայրենիքում, ոչինչ չես կարող գտնել դուրսը, նույնիսկ այն հայկական խոհանոցները, ռեստորանները, ժամանցը եւ այդ ամեն ինչը, ինչ որ ձևավորվում է դրսում, նույնիսկ այն տղաներն ու աղջիկները, որոնք որ գալիս են Միացյալ Նահանգներ համերգով, ծրագրով, մշակութային այն միջոցառումները, որը կազմակերպում են, դա այն նույնը չէ, ինչ որ կատանը։ Դրանք տարբեր են, որովհետև յուրաքանչյուրը գալիս է իր ձևի մեջ, փորձում է մի փոքր օտարանալ ինքն իրենից, ձևավորել մի այնպիսի մշակութային փոքր արժեք, որը հաճելի եւ հաճո կլինի փաստացիորեն դրսում բնակվողներին, բայց դա ամենևին էլ այդպես չէ։ Մեր բավական հայտնի երկիշներից մեկը վերջերս Միացյալ Նահանգներում համերգային ծրագիր ուներ եւ ռեպերտուարում ներառել էր 2-3 հայկական երգ եւ մնացածը օտարալազու երգել էին, որը ոչ մեկին հետաքրքիր չէր։ Այսինքն դա պարզ օրինակն է այն ամենի, ինչի որ դու հիմա ասում ես։ Այսինքն ոչինչ չկա օտարության մեջ, ինչը կա տանը։ Քանի տանը ինչ որ կա, դա առանձնահատուկ է։ Դա լավ է, դա հետաքրքիր է, դա մերն է։ Եվ վերջին հարցս, ինչպիսին եք պատկերացնում այն հայրենիքը, ինչպիսին եք ուզում տեսնել այն հայրենիքը, որի համար դուք ինքներդ էլ հիմա պայքարում եք, ձեր ներդրումն եք անում։ Տարիներ առաջ, երբ որ մենք ձևավորեցինք անկախության սերունդը, ես բերեցի մի կարգախոս, որ իմ ընկերները սիրով ընդունեցին, դա այսպես էր հնչում. ձեռքբերումներից լավագույն հաղթանակի բերքրանքն է։ Մենք ապրում ենք հաղթանակով, մենք ստեղծում ենք հաղթանակներ։ Դա մեր տեսակն է։ Չկա ոչ մի լավ բան առանց հաղթանակի։ Հետևաբար առօրյա ամեն օրվա խնդիրներում ստեղծագործական կլինի, բիզնես հաղորդակցություն կլինի, կլինի նաև, այսպես ասած, ընտանեկան եւ անձնական դաշտում հաղթանակը կարևոր բաղկացուցիչ է։ Հետևաբար Հայաստանը պետք է այլ մշտապես լինի հաղթանակած պետություն, հաղթանակած գրեթե բոլոր ոլորտներում, կլինի մարտի դաշտում, կլինի տնտեսության, թե կլինի կրթության ոլորտում, թե առողջապահության։ Նշածս 4 կարևոր ուղղությունները երկրի պետության կայացման կարևոր ինստիտուտների շարքում են։ Բոլոր հնարավոր ուղղություններում պետք է հաղթանակներ գրանցել ամեն աստծու օր։ Եվ դա հաղթանակը պետք է լինի անձի անձնապես իր հաղթանակը, իր անձնական տիրույթում, որը պետք է փոխանցվի փաստացիորեն նեղ շրջանակ, ընտանիք, ընտանեկան հաղթանակներ, ընտանեկան ձեռքբերումներ, դա հետո պետք է գնա հասարակական շրջանակներ, որտեղ որ մենք յուրաքանչյուրը շփվում ենք, եւ ամենակարևորը դա պետական կառույցներն են։ Յուրաքանչյուր պետական կառույց պետք է օր-օրի գնահատի իր հերթական հաղթանակը, որպեսզի պետությունը լինի ուժեղ, ամուր եւ հաղթանակած։ Դա է իմ տեսլականը Հայաստանի հանդեպ, դա է իմ տեսլականը մեր անձնեն, որ յուրաքանչյուրիս տեսանկյունից, յուրաքանչյուրիս հանդեպ, այսինքն ես ուրիշ կերպ չեմ պատկերացնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Անուր ջան, ինձ հյուրընկալելու համար, իրականում սպասված եւ չսպասված մի շարք հարցերի համար, հուսամ, որ հարցազրույցը մեր զրույցը ստացվեց հնարավորինս անկեղծ, ինչպես որ դու ակնկալում էիր, եւ նույն կերպ մեր հնարավոր հետևորդները կսիրեն եւ կդիտեն մեր համատեղ գործնական մասին այս փոքրիկ տեսանյութը։
Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։